ասեմ, որ ձեր ջանքերի շնորհիվ է, որ Հայաստանի հասարակության այն հատվածը, որը շահագրգռված է երկրի, մեր երկրի չարիքի իշխանությունից ազատվելու, ձեր միջոցով է տեղեկանում նորությունների մասին եւ դրանով պայմանավորված իր վրդովմունքն արտահայտում տարբեր ձևերով։ Հիմա ես կուզենայի այս գործով անդրադառնալ շատ կարևոր մի փաստի, որ կոչվում է ՕՀՄ ապացույցներ, օպերատիվ հետախուզական միջոցառումներ, այսինքն գաղտնալսումներին, որոնք որ իրականացվել է վարույթն իրականացնող մարմնից առաջ ԱԱԾ-ի աշխատակիցների ենթադրյալ հաղորդման հիման վրա դատարանի կողմից տրված որոշմամբ, եւ այս ապացույցները բերվել են դատարան առանց փորձաքննության եզրակացության։ Պատկերացնում եք, սենց հիմա մենք զրուցենք, ու այս մեր զրույցը ենթադրենք, ասենք, համարեն հանցակազմի հատկանիշներ պարունակող, ու մեկ էլ քննիչին տան, որը որևիցե մեկից չի տեսել, չի ճանաչում, չնայած ձեզ կարող է տեսած լինի, եթե նորություններով հետ, ու սկսի գրել անունը, էս ինչ ասեց սա, այն ինչ ասել, 18 անձանց այդ արդարների անունները գրելով, յուրաքանչյուրին վերագրել է ինչ-որ տեքստ, ու բերել են մեղադրական եզրակացությանը կից դատարան, որպեսզի որպես ապացույց հետազոտվի, դա էլ որպես ապացույց հետազոտման հանրային մեղադրողը ներկայացրել է։ Տեղեկացնեմ ձեզ, որ յուրաքանչյուր քրեական գործով, երբ որ անհրաժեշտ են հատուկ գիտելիքներ պահանջող անձի կողմից եզրակացություն, այսինքն փորձագետի եզրակացություն, միանշանակ պետք է նշանակվի փորձաքննություն։ Օրինակ, այս գործից դուրս ասեմ, որ համեմատություն ունենաք։ Օրինակ, ասենք, ծանր մարմնական վնասվածք է հասցրել մի անձի, որպեսզի հիմնավորվի, որ ծանր է, միջին ծանր թե նվազ ծանր, փորձագետը պետք է դատաբժշկական փորձաքննություն է նշանակում, տալիս է եզրակացություն։ Կամ թմրադեղեր իրացման մեջ անձին բռնել են, պետք է որոշեն, դա թմրադեղ է, եթե թմրադեղ է, ինչ քանակ է, եւ դրանով պայմանավորված, ասենք, անձի մեղքը որակվի ծանրության աստիճանով սահմանված համապատասխան թմրադեղերի հետ գրամներով, անձին մեղսագրեն տվյալ արարք։ Տվյալ դեպքում, որպեսզի մեղսագրեին անձանց ենթադրյալ ահաբեկչության եւ իշխանության յուրացման մեջ, պետք է ունենային փորձագետի եզրակացություն, թե արդյոք, օրինակ, գրած է Բագրատ Սրբազան, այդ Բագրատ Սրբազանն է ասում, կամ այնտեղ գրված է, օրինակ, Իգոր Սարգսյան, որի պաշտպանը ես եմ։ Այդ Իգոր Սարգսյանն է ասում, թե չէ։ Ես 30 տարի դատարանում էլ բազմաթիվ անգամ նշել եմ, 30 տարվա իմ ընկերն է։ Գաղտնալսում ես, լսում եմ, ձայնը չեմ կարողանում նմանացնել։ Ասեմ, եղբայր, այս քննիչը հո պայծառատես չէր, Նոստրադամուսներ, Վանգաներ, թե Մեսինգներ, որ սենց լսում ա, մեկը ասում է, գրեք սրա անունը, գրեք նրա անունը։ Ամեն դեպքում, եթե նույնիսկ նման ունակություններ ունենար քննիչը, քրեական դատավարության 252 հոդվածը, որ սահմանում է փորձաքննության պարտադիր նշանակում, դրա երկրորդ մասն ասում է, որ եթե նույնիսկ նախաքննական մարմնի որևիցե անդամ տիրապետում է նման ունակությունների, նա չի կարող տա եզրակացություն կամ որևիցե գործողություն փորձագետի կատարի։ Ունենք մի վիճակ, որ բերել են այդ ՕՀՄ գաղտնալսումները առանց փորձաքննության եզրակացության։ Բագրատ Սրբազանը, որ իրավաբան չէր, հենց առաջի նախնական դատալսման ժամանակ հարց բարձրացրեց, ուր է ձեր բան փորձաքննությունը, որտեղից եք հիմնավորը, որտեղ ես եմ խոսում կամ նշեց հերթով բոլոր այն անձանց, որոնց մեղսագրվել է ենթադրյալ այդ հանցակազմի հատկանիշներով արարք, որ նրանք են խոսում, ուր է այդ փորձաքննությունը։ Ու այտենց յուրաքանչյուր նախնական դատական նիստի ժամանակ, եթե ոչ ամեն անգամ, գոնե մեկ ու մեջ Բագրատ Սրբազանը այդ հարցին անդրադարձել է։ Եվ ես բարձրացրեցի այդ հարցը, քանի որ ասել են 320 քրեական դատավարության 320 հոդվածով երկրորդ մասով այդ ապացույցների անթույլատրելիության ճանաչելու բանին, այդ հարցի քննարկմանը, այնտեղ հետաքրքիր հանգամանք կա այդ երկրորդ մասի առաջ պարբերությամբ, ասում է, առանց բովանդակային հետազոտման հնարավոր է ճանաչել այդ ապացույցը անթույլատրելի։ Միջնորդեցի դատարանին, հիմնավորեցի, որ առանց բովանդակային չկա փորձաքննություն։ Եղբայր, եթե չկա փորձաքննություն, այդ ապացույցների անցաթուղթը, որ մտնի դատարան ու որպես ապացույց դիտարկվի, փորձաքննությունն է։ Եթե չունի անցաթուղթ, ես մնացել էր սկսեի բացատրել դատարանում խնձորի երեխաների, որ մեկին գումարած մեկն են ասում, մի խնձոր ես ունեմ, մի խնձոր տամ քեզ, քանիսը կլինի։ Այդ մակարդակի բացատրություն եմ ուզում, տալիս եմ, ուզում եմ պատասխանը ստանամ, ու ի զարմանս ինձ հանրային մեղադրողն ասում է, դե դա 105 հոդվածով է կարգավորվում քրեական դատավարության, որն էլ պնդում է դատավորը, այն դեպքում, երբ որ 105 հոդվածը սահմանում էր ապացույցների գնահատումը, այսինքն, երբ որ բոլոր քրեական գործը մենք հետազոտենք, այն ինչ որ ներկայացրել է հանրային մեղադրողը եւ պաշտպանական, դրանից հետո, երբ որ այդ բովանդակային հետազոտում կլիներ, այդ ժամանակ նոր պետք է անդրադառնայինք դրանց անթույլատրելիությանը։ Այն դեպքում, երբ որ հենց այդ 328 հոդվածի երկրորդ մասն ասում է, եթե բովանդակային հետազոտում է նախատեսում 335 հոդվածով, այսինքն ապացուցեն հետազոտումից հետո, բայց այս դեպքում ակնհայտ է, որ ոչ մի բան բովանդակային չպետք է հետազոտվի։ Չկա ապացույց, ուրեմն այդ ապացույցներն այդ կներեք, չկա փորձաքննություն, ուրեմն այդ ապացույցները պետք է հանվի։ Հիմա ինչի՞ չկա փորձաքննություն, ասեմ, որովհետև շատ հապճեպ տեսել են, որ որևիցե ուղիղ պատկերացրեք մեկ տարուց ավել գաղտնալսել են։ Տեսել են որևիցե ապացույց, որը որ հանցակազմ ունի ու կարա մտնի այդ իրանց մեղսագրած այդ 300 քրեական օրենսգրքի 308 հոդվածի ահաբեկչության տակ կամ 419 այնտեղ իշխանության յուրացման տակ եւ իհարկե 43-ն դրել են նախապատրաստությունը։ Հարգելի լրագրողներ, որևիցե հանցակազմի հատկանիշ, որ այդ հոդվածների մեջ սահմանում է, որ այս արարքի հատկանիշները պետք է լինի, որ անձին մեղսագրեն այդ արարքը, գոյություն չուներ։ Դրա համար առանց փորձաքննության հապճեպ, իսկ հապճեպությունը պայմանավորված ա եղել օգոստոսի 8-ին, ոնց որ կասել Նիկոլ բանը Լևոն Տեր-Պետրոսյանը բնութագրելով Նիկոլ Փաշինյանին ազգակործան պատուհաս անվանեց, եթե հիշում եք, Մեղրի հետ կապված Ամերիկայում պիտի պայմանագիր կնքեին, այդ Մեղրի միջանցքը ադրբեջանցիներին հանձնելու։ Իսկ սրբազան պայքարը հանձինս Բագրատ Սրբազանի տեսել են, որ լսել են, որ շատ կարգապահական ձևով նախապատրաստվում են հավաքների, իսկ հավաքները քրեական օրենսգրքով սահմանված չեն, հավաքների անցկացումը, դրանք օրենսգիրք ունենք հավաքների մասին, նաև սահմանադրությամբ ամրագրված ազատ հավաքներ անցկացնելու իրավունք ունեն։ Դրա համար գնացին այս քայլին ու առանց փորձաքննություն նշանակելու, նաև ասեմ, որ եթե փորձաքննություն նշանակեին, իրենց համար խնդիր էր լինելու նաև այս մեղսագրվող այս ՕՀՄ-ի տվյալները հիմնավորելու։ Սա է ամբողջ պատճառը։ Վարույց իրականացնող մարմին կամ հետագայում դատախազություն, որ մեկին պարզաբանել են, թե ինչու փորձաքննություն չի նշանակվել և ինչպես է հիմնավորվում, որ Բագրատ արքեպիսկոպոս Գալստանյանի Քար լռություն է այդ Ոչ մի բան չեն հիմնավորել, ոչ մնացած իմ կոլեգային քար լռություն է։ Խուսափում են, որտեվ ասելու բան չունեն։ Պարզաբանում։